երբեր ջրավազանը վերցրել են, օտարել են օրենքի կանոններից դուրս, հիմա նկարել են, որ մի հատ շենք են կառուցում, հսկայական կոմպլեքս է, տեսեք ինչ են կառուցում, մեր ինստիտուտը կորում է, եւ ընդհանրապես այնենց հատ դղրդում, որ մենք չենք կարողանում աշխատենք, 6 բալանից երկրաշարժը, դու չես կա, սարքերը չեն աշխատում, ամեն օր է դա, ամեն օր 6-7 ժամ սասայա, այնց որ մենք չենք կարողանում ուղակի աշխատել, հիմա էլ այս պլյուս կորպուսն են վերցնում, ինչ որ իշխանությունը ուզում է շինը, ինչ որ տրանսպորտի կարիքների համար մի կորպուսներ ուզում են օտարել։ Ո՞ր է որ քանդում են։ Էսա պետքա կառուցվի սրատեղ, այսինքն հսկայական 5 հարկանի շենքի փոսա։ Հսկա բասեինը, այս բասեինը տեսնում եք, այս բասեինի տակ 5 հարկանի շենքի չա։ Ավելի լավ էր մի հատ այդ բասեինը նկարվեր, քանի որ սա չածրա գորերեվա։ Դե էս ինչ որ նկարել են, շենքը պետք է կանգնի, պետք է կանգնի, բայց կանգնի։ Մի հսկապ հիմա մեզանից մի կորպուս էլ են ուզում վերցնել, ծվատում են մեր ամբողջ այդ ունիկալ կոմպլեքսը, որ սովետական միությունը մի հատ էր։ Հաղապետանը օտարելա անօրենք, անօրենք իրավունք չի ունեցել։ Հիմա դատական գործերը ընթանում են, թե սկսնա կանա ինչի՞ց է սկսվել։ Օրենքը չի աշխատում։ Ոչնչացնում են ստեղծվածը։ Ասում, սա ունիկալ կոմպլեքս է եղել Սովետական Միության ժամանակ։ Հիմա ով կա ինչ կարողանում է, կորպուսները հերթով վերցնում։ Իսկ նախորդը զգուշացրել է։ Չի, ոչ, մեզ չեն զգում, մեզ վերցնում, գիտեք, մենք այդ կորպուսը ուզում ենք։ Այսինքն, ոնց էր բավելի, գիշատիչի նման հարցակվել են ինստիտուտի վրա, ասենց ծավատում են ուղղակի, չեն թողում աշխատեն։ Մեր ինստիտուտում կա ունիկալ սարք, որը քիմիական դեղանյութերի ֆորմուլան է որոշում, այդ դրա դա արժե մոտավորապես $1,000,000, իսկ ավել հենա, իսկ այդ սարքը տենց դղրդոցի տակ կնա չի կարող աշխատել, նշտակում այդ $1,000,000-ը ձրի տեղը բերեցին, տրեցին արդեն լավ չի աշխատում, դե բա տեստում են, բաներ կա 5-6 բալանից երկրաշարժի տակ մեր սարքերը չեն աշխատում։ Սա հայտարարություն է, այս իշխանությունները, այս կառավարությունը, չգիտեմ, ինչ է անում, որոշել է այս մեր կենտրոնը վերացնի երևի, իրանց պետք է։ Իհարկե դա ակադեմիական քաղաքի անվան տակ, բայց ոչ մի ակադեմիական քաղաքին բոլորն են գիտեն, որ չի լինելու։ Դրա անվանտակ կորուստները օտարում են։ Գիտական կենտրոնում չի կարելի բնակելի շենք սարքել, հետագայում գիտական կենտրոնը վերացնել։ Բնակելի շենք են կառուցում վաճառելու համար, այսինքն այդտեղ մեծ շահեր կան, մեծ գումարներ է պտտվում, մեր մնացածը արդեն ինքներդ կրահի, որտեղ ում ջեբին։ Եթե ինչ-որ մեկը ցանկանա ինչ-որ մի հատ փոքր տեղ փորի տրուբա գցի կներեք, ասենց բրաս կբանկական կբռնենք տանեն, բայց քաղաքի կենտրոնում, գիտական կենտրոնում դրել են երկաշենք են քանդում, դիտում անօրինական փոս են փորում, որ շենք սարքեն, անօրինական հիմունքներով մեռան, բողոքելով, գրելով, կոչելով, փողոց փակելով, դիմելով, ոչ մեկ չի գալի, ի՞նչ է նշանակում անտարբերություն, էլ ի՞նչ ենք ուզում մենք մեր ապագայից, որ մեկն է ուզում սենց լավ ապագա, սենց լավ ապագա չի լինում, ի՞նչ թե ի՞նչ ասեմ, մնացածը արդեն թող ավելի բարձր այլերը մնացածը։ Հիմունքները չեն կարողանում աշխատել, եզաբանները չեն կարողանում աշխատել, կենդանիները ստրեսների մեջ են, քիմիկներն էլ ես նյութերը չեն կարողանում իրենց սարքավորումը միացնել, նյութը դնում ես քշերքի վրա 5 բալանոց երկրաշարժ, հնարավոր չի աշխատել, ես այսքան բան կարող եմ ասել, ավելացնել ուրցերի տվյալները, շատ հարցեր կարելի ասել, բայց իրոք հնարավոր չի աշխատել, մենք չգիտեմ ոնց կարելի չի պայմաններում գիտությանը տնել ճզմել, խավոր պահանջը որտեղ պետք է չեղարկվի, որտեղի չեղարկվում է, ժուղան հաշվի չեն առնում, առավոտը գնում ենք, տեսնում ենք ավելի խորն են փորում, ավելի շատ են աշխատել, նրանք համարում են գիտությանը, պատասխան չեն հաստատ, ոչ մի բան չի գործում, չի գործում, իսկ օրենքը չի գործում, այսքան բան։